Չեմ կարծում, որ գերինների հարցը հետաքրքրում է այս իշխանությունը, որովհետև գերեվարված են այն մարդիկ, որոնք այստեղ գալով կարող են Ղարաբաղի փախստականներին ինչ որտեղ կազմակերպել իրենց հեղինակությամբ, իրենց ազդեցությամբ, իսկ դա այս իշխանություններին պետք չի ընդհանրապես։ Այս վիճակը ամենից հարմար վիճակն է այս իշխանությունների համար։ Երբ որ ներկայացնում եք, որ սա խաղաղության պայմանագիր չէ, խաղաղության մասին չէ, իշխանությունը հակադարձում անմիջապես ընդդիմադիրներին եւ այդ տեսակետը հայտնողներին, թե որն է ձեր տարբերակը, դուք ինչ է, պատերազմ եք ուզում։ Այսինքն, երբ որ խաղաղության իրենց պայմանագրին կողմ չենք, մենք ինչ ենք առաջարկում։ Մենք հստակ ծրագիր այս իրավիճակում Ադրբեջանի հետ խաղաղ գոյակցելու։ Մենք 21 թվից ասում ենք արժանապատիվ խաղաղության մասին։ Եվս խաղաղություն, բայց ոչ թե ծնկաչուկ խաղաղություն, այլ արժանապատիվ խաղաղություն։ Ես չեմ հավատում, որ պարտության սիմվոլը կարող է արժանապատիվ խաղաղություն բերել։ Այդպես չի լինում։ Խնդիրը մարդն է։ Խնդիրը մարդն է, որը խորհրդանիշ է պարտության։ Խնդիրը մարդն է, որը արդեն այսպես աչքը վախած ամեն ինչից փորձում է ամեն գնով փրկել ինքը իրեն։